Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, իրապես շատ կարևոր նախագծ ենք քննարկում, բայց մինչև բովանդակային մասով մեկնաբանություն անելը, ես կուզենայի երկու խոսք անդրադառնալ մեր ընդդիմադիր գործընկերներին, նախ երևի թե առիթ չի եղել, որպեսզի ես ողջունեմ ձեր վերադարձը ազգային ժողով, իսկապես շատ կարևորում եմ, երբ ֆիքսվեց այն հանգամանքը, որ ընդդիմության, մեր խորհրդարանական ընդդիմության գործունեության ամենակարևոր վայրը դա ազգային ժողովն է, և դուք ունեք այն բոլոր գործիքակազմը, որպիսի ազգային ժողովում լավագույնս ներկայացնեք ձեր ընտրողների քվեն, սա հատուկ ուզում եմ ընդգծել, բայց տեսեք ինչ իրավիճակում ենք մենք այժմ գտնվում։ Դուք որոշ ժամանակ առաջ որոշում կայացրեցիք, հրաժարվեցիք ձեր պարլամենտի ընձեռած այն գործիքակազմից, որը հնարություն է տալիս այստեղ հարցերին բովանդակային քննարկում ունենալ, և գնացիք Հայաստանի Հանրապետությունով պտույտ կատարեցիք, և այնտեղ միանշանակ արձանագրեցին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ դուք սխալ ճանապարհի վրա եք ձեր քաղաքական գործունեության ընթացքի մասով, և ուղարկեցին ձեզ ազգային ժողով, սա իմ խորին համոզմունքն է, և շատ ողջունում եմ ենքայլը, որ դուք այսօր այստեղ մեզ հետ ճիշտա տարբեր ձևակերպումներ կարող ենք տալ, բայց ընդհանուր առմամբ բովանդակային քննարկման մեջ եք շատ կարևոր օրենքի նախագծի մասով, բայց ինչպես իմ գործընկերը նշեց, մի շատ կարևոր արձանագրում կա, իսկապես այս քննարկումներում մի ֆոն կա, որ իհարկե բոլորից չի վերաբերվում, բայց որոշ գործընկերների ներքին մաղձը թույլ չի տալիս, որպիսի մենք 100%-ով անցնենք բովանդակային քննարկման։ Եվ ես չեմ ուզում, սա անձնավորված որևէ մեկին չեմ ասում, ես չեմ ուզում անձնավորել, բայց սա փաստ է։ Եվ ինչքան շուտ այդ մեր գործընկերներն էլ փաստեն այն իրավիճակը, որ սա ևս ոչ մի տեղ չտանող ճանապարհ է, այնքան լավ մեր բոլորի գործունեության համար։ Եվ ես սա ուզում եմ ընդգծել, որ շատ կարևորում եմ ձեր բովանդակային քննարկման մեջ մտնելը Հայաստանի Հանրապետության իշխանության հետ։ Բայց խոսելով նաև ներքին գործերի նախարարության բովանդակության մասին, մի շատ կարևոր արձանագրում ևս ուզում եմ անել։ Նախորդ գումարումից սկսած դեռևս մենք քննարկել ենք, որ սուպեր վարչապետության ընձեռած հնարավորությունները կամ իրավիճակը պետք է որոշակիորեն նվազեցվի, և սա միանշանակ քայլ է, որը նվազեցնում է սուպեր վարչապետի լիազորությունները և ստեղծում է քաղաքական մարմին իրենց բխող բոլոր հետևանքներով։ Ավարտում եմ, շատ լավ, հարգելի գործընկերներ, ևս մեկ անգամ ողջունում եմ, և բոլորիս արդյունավետ աշխատանք եմ մաղթում հետագայում, շնորհակալություն։